Բարի երեկո, Ազատության ուղիղ եթերում լրատվական կենտրոնն է, դիտեք այս ծրագրում։ Սահմանադրական խորհուրդը նիստեր է անցկացնում, սակայն նախաբանում անկախության հռչակագրի հարցին ըստ խորհրդի անդամների դեռ անդրադարձ չի եղել։ Մեն հարցերը, որ իրենք քննարկում են, դրանք ձևական բնույթ են կրում։ Կառավարությունն այլևս մայրաթոռին անհատույց սեփականության փողեր չի տա, նախագիծը վաղվա նիստի օրակարգում է։ Փաստաբանները չեն կարողանում ստանալ Ադրբեջանում դատվող Կարեն Ավանեսյանի առողջության տեղեկանքը այն մի ետ ուղարկելու համար։ Աշխատավարձը 5 անգամ գերազանցող 3 միլիոնին մոտ պարգևավճար պատգամավորներին, ինչպես է գոյացել այդ գումարը։ Հակակոռուպցիոն կոմիտեն ավարտել է Էջմիածնի քաղաքապետի քրեական գործի նախաքննությունն ու այն ուղարկել դատարան, մեղադրյալ են նաև նրա ամուսինն ու ամուսնու ծնողները։ Զելենսկին ներկայացրել է, թե ինչ է առաջարկվում խաղաղության ամերիկյան 20 կետանոց ծրագրով։ Ըստ արդարադատության նախարարի արդեն մարտին պետք է պատրաստ լինի նոր սահմանադրության տեքստը։ 2-3 ամիս ժամանակ է մնացել, սակայն ոչ մի հստակություն, թե ինչ փոփոխություններ են սպասվում եւ արդյոք դրա նախաբանը, որի հետ խնդիրներ ունի Բաքուն, հանվելու է թե ոչ։ Սահմանադրական փոփոխությունների խորհուրդը տևական ժամանակ անգամ նիստեր չէր գումարում, միայն վերջերս է վերսկսել դրանք, սակայն հնարավոր բովանդակության առումով դեռ կոնկրետություն չկա։ Վարչապետի գլխավորությամբ անցկացված սահմանադրական խորհրդի նիստում անկախության հռչակագրի հարցը չի քննարկվել։ Պնդում են այդ խորհրդում քաղաքասարակությունը ներկայացնող Արթուր Սաքունցն ու Դանիել Յոհաննիսյանը։ Նրանց փոխանցմամբ Նիկոլ Փաշինյանի եւ մի շարք այլ պաշտոնյաների մասնակցությամբ երեկվա նիստի օրակարգը բոլորովին այլ է եղել։ Կոնկրետ քննարկվում են դատական համակարգի հետ կապված հարցեր, ԲԴԽ, հանրապետության նախագահի եւ դատական համակարգի ուսենց ասած հարաբերությունները կարգավորող հնարավոր կարգավորումներ։ Սահմանադրական փոփոխությունների խորհուրդը տևական դադարից հետո սկսել է ակտիվ նիստեր գումարել։ Երեկվան էլ վարչապետն էր նախագահում։ Կառավարության փոխանցմամբ արդարադատության նախարար Սրփուհի Գալյանը ներկայացրել է, թե ինչ փուլում են նոր սահմանադրության մշակման աշխատանքները։ Մասնավորապես մանրամասներ են ներկայացվել իշխանությունների լիարժեք հավասարակշռման եւ փոխզսպման մեխանիզմների ամրապնդման, իրավական կառուցակարգերի հետագա կատարելագործման, հանրային կառավարման ինստիտուտների արդյունավետության բարձրացման, ինչպես նաև սահմանադրական ինստիտուտների կայունության եւ գործունակության ապահովման ուղղված կարգավորումների վերաբերյալ։ Իշխանության ճյուղերի փոխզսպմանը հասնելու ինչ փոփոխություններ են սպասվում նոր սահմանադրության ընդունման դեպքում։ Ըստ խորհրդի անդամների առայժմ հստակ որոշումներ չկան։ Առհասարակ հայտնի չէ, թե նոր սահմանադրությունը գլոբալ ինչ փոփոխություններ է կրելու։ Նիկոլ Փաշինյանն ու թիմակիցները 2018-ից հետո խոստանում էին ոչ թե նոր սահմանադրություն, այլ սահմանադրական փոփոխություններ, որպեսզի ազատվեն, ինչպես իրենք էին ասում, սուպերվարչապետական համակարգից։ Այժմ սակայն խոսք չկա նաև վարչապետի լիազորությունները սահմանափակելու մասին։ Նոր սահմանադրություն ունենալու միակ բացատրությունն այն է, որ գործողը լեգիտիմության խնդիր ունի։ Բայց անգամ այս դեպքում դեռ հստակ չէ, թե երկրի մայրօրենքում ինչն է փոխվելու։ Երեք օրինակ քննարկել են, արդյոք պետք է ընդլայնվեն հանրապետության նախագահի գործառույթները, որպեսզի նա կարողանա ապահովել դատական համակարգի անկախությունը։ Վերջնական որոշում չկայացվեց, բայց հավանաբար այդ առումով փոփոխություն կարող է չլինի։ Խորհրդի անդամների զգալի մասը մի քիչ սկեպտիկ էին այդ գաղափարի հետ կապված։ Որ ինչ կարող է լինել։ Տարբեր պատճառներով շատ մանրամասն մասնագիտական քննարկում գնաց։ Արդարադատության նախարարն արդեն հայտարարել է նոր սահմանադրության տեքստը մինչև մարտ ամիս պատրաստ է լինելու։ Իսկ ինչու խորհուրդը չի քննարկում անկախության հռչակագիրը նախաբանից հանել-չհանելու հարցը։ Ոչ քաղաքասարակության ներկայացուցիչները, ոչ խորհրդի մյուս անդամները հստակ պատասխան չեն տվել։ Սահմանադրական փոփոխությունների խորհրդի երեկվա նիստին հրավիրված էր անդամներից Լուսավոր Հայաստան կուսակցության ղեկավարը, բայց նախընտրել է չմասնակցել։ Օգոստոսից խորհրդի նիստերը բոյկոտող Էդմոն Մարուքյանի կարծիքով անկախության հռչակագրի հարցի քննարկումը միտումնավոր են ձգձգում։ Ես սպասում եմ, որ այդ իրենց այսպես ասած այդ
Առաջի պլանի հարց որ չեն ուզում բերեն առաջի պլան, անկախության հռչակագրի հարցը գա օրակարգ։ Մեն հարցերը, որ իրենք քննարկում են, դրանք ձևական բնույթ են կրում եւ զուտ բանի դեկորատիվ նշանակություն ունեն։ Ինչու, որովհետեւ օրինակ ասում են կայուն մեծամասնությունը կհանենք, իսկ դա ապագա խորհրդանական ընտրությունների մասին չի։ Այսինքն 2031 թվականի խորհրդանական ընտրությունների մասին բանա, որը ոչ ոք չգիտի, ով ա լինելու իշխանություն, այդ սահմանական հանրակրվեն ով անելու, ով գիտի հունիսին ով անտրվելու, այդ ինչ հեքիաթ են պատմում մեզ։ Ես պնդում եմ, որ այս պահին Ալիևի ասած տնային աշխատանքը ես չեմ կատարել։ Սահմանադրության նախաբանում անկախության հռչակագրի հղումը իր նկատմամբ տարածքային պահանջ է համարում Ադրբեջանը եւ այն հեռացնելը դարձրել է հայ-ադրբեջանական խաղաղության պայմանագիրը ստորագրելու նախապայման։ Վարչապետը մոտ 2 շաբաթ առաջ Գերմանիա այցի ընթացքում դարձյալ հայտարարել էր. Բաքվի այդ պահանջն անհիմն է։ Բայց այսօր ես չունեմ լեգիտիմություն Հայաստանի ժողովրդին ասել, գիտեք ինչ, եկեք սահմանադրությունը փոխենք։ Ինչու՞։ Որտեղ Հայաստանի ժողովուրդը ինձ կասի, որ 2024 թվականի սեպտեմբերին մեր սահմանադրական դատարանը որոշում է կայացրել, որ Ալմատիի հռչակագիրը, որը հիշատակված է իդեպ խաղաղության համաձայնագրի նախաբանում, համապատասխանում է մեր սահմանադրությանը։ Համապատասխանում է մեր սահմանադրությանը։ Հետևաբար ինչի փոխենք մեր սահմանադրությունը։ Կստացվի, որ մենք քմահաճույքի համար ուղղակի փոխում ենք սահմանադրությունը։ Իսկ քմահաճույքը, բա որ դրանից հետո երկրորդ քմահաճույքը իհարկե կա։ Էդմոն Մարուկյանը մինչդեռ կարծում է, նոր սահմանադրության ընդունման միակ պատճառը Ադրբեջանի պահանջը բավարարելն է։ Երևի ամաչում է, որ ասի որ Ալիևի ասելով ենք հանում, ասում է, որ այդ հարցի պատասխանը ՍԴ որոշումը տվել է, բայց շարունակում է Ալիևի ասած տնային աշխատանքը կատարել։ Շատ պարզ է, չէ՞։ Կամ ինչքան է եղել, որ ինքը ասել է մենք այս բանը չենք անելու, հետո վերցրել արել է։ Ինչի եք զարմանում դրա վրա, ես չեմ հասկանում։ Նոր սահմանադրության հանրաքվեն իշխանությունները ծրագրում են անցկացնել խորհրդարանական ընտրություններից հետո։ Իսկ Հայաստանի սահմանադրությունից խիստ դժգոհ Իլհամ Ալիևը Երևանից Լեռնային Ղարաբաղում է։ Նա այսօր տիկնոջեց Ստեփանակերտում այսպես կոչված հաղթանակի զբոսայգի է բացել։ Ադրբեջանական լրատվամիջոցների հաղորդմամբ զբոսայգում տեղադրվել է հատուկ հուշատախտակ, որը պատմում է պատերազմի ընթացքի մասին։ Արդեն Աղդամում Ալիևը դժգոհել է միջազգային կառույցներից, պնդելով, որ եթե մեջբերեմ Հայաստանի դեմ պատժամիջոցներ կիրառվեին, ապա Երևանը շատ ավելի վաղ կդադարեցներ օկուպացիան, սակայն որոշ երկրներ փոխարենը ըստ Ալիևի Հայաստանին միլիոնավոր միլիարդավոր դոլարների անվճար զենք էին տրամադրում։ Լեռնային Ղարաբաղի հայաթափումից հետո Ստեփանակերտում մնացած Կարեն Ավանեսյանը կանգնել է ադրբեջանական դատարանի առջև։ Հոգեկան առողջության խնդիրներ ունեցող տղամարդուն մեղադրում են ահաբեկչության մեջ եւ պատրաստվում են 18 տարով ազատազրկել։ Պնդում են, որ Ավանեսյանը սեպտեմբերի 14-ին, երբ Ստեփանակերտում էր Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը, ինքնաձիգով եւ նռնակներով փորձել է մոտենալ միջոցառման վայրին։ Հայաստանից նրա փաստաբանները փորձում են եվրոպական դատարան ուղարկել փաստաթուղթ, որ Ավանեսյանը հոգեկան առողջության հետ կապված խնդիրներ ունի, բայց դա դեռ նրանց չի հաջողվում։ Ադրբեջանական դատարանում 8 ծանր հոդվածներով դատվող արցախցի Կարեն Ավանեսյանի փաստաբանները չեն կարողանում Հայաստանից վերցնել նրա առողջության մասին տեղեկանքը, որ ուղարկեն եվրոպական դատարան։ Առողջապահության նախարարությունը Ավանեսյանի վերաբերյալ բժշկական գաղտնիք համարվող տեղեկություն տրամադրելու համար լիազորագիր է պահանջում, բայց Արցախից ձերբակալված եւ ադրբեջանական բանտում պահվող տղամարդուց փաստաբանները չեն կարող այն վերցնել։ Այս մերժման պատճառով հնարավորություն չունեն Ստրասբուրգին տեղեկացնել, որ Կարեն Ավանեսյանը հոգեկան խնդիրներ ունի, հակառակ Ադրբեջանի պնդումներին, թե նա լիարժեք առողջ ահաբեկիչ է։ Խոցելի կալանավոր է։ Ինքը բուժվել է, այնտեղ նրա վերաբերյալ բժշկական տվյալներ կա։ 58-ամյա Ավանեսյանի բժշկական տվյալներն Արցախի հայաթափումից հետո տեղափոխել են Հայաստան, բայց նրա շահերը եվրոպական դատարանում պաշտպանող փաստաբան Արա Ղազարյանն ասում է, խնդրի առջև են կանգնել։ Նա դա խնդիր է, մենք ուզում ենք տարբեր եղանակներով ստանալ։ Ինչու առողջապահության նախարարությունը չի տրամադրում անհրաժեշտ տեղեկանքը, թեկուզ առանց լիազորագրի, հատկապես երբ այն անհրաժեշտ է եվրոպական դատարանում նրա շահերը պաշտպանելու համար։ Գերատեսչությունից հրաժարվում են պատասխանել այս հարցին, հորդորեցին գրավոր հարցում ուղարկել։ Օրերս Գյանջայի ծանր հանցագործությունների դատարանում պետական մեղադրողը պահանջել է Ավանեսյանին 18 տարով ազատազրկել։ Ավանեսյանն այն մի խումբ հայերից է, որ Լեռնային Ղարաբաղի հայաթափումից հետո մնացել էր Ստեփանակերտում,
մարտում։ Սեպտեմբերի 14-ին, երբ Ադրբեջանի նախագահը ժամանել էր Արցախ, Ավանեսյանին ձերբակալել էին։ Ըստ Բաքվի արցախցի տղամարդը Կալաշնիկով ինքնաձիգով, լիցքավորված պայստատուփերով ու 5 նռնակներով փորձել էր մոտենալ միջոցառման վայրին, բայց ոստիկանները հասցրել էին կանխել։ Ադրբեջանական իրավապահները նաև պնդում են, Կարենը դիմադրել էր, կրակ բացել, նռնակներ նետել։ Գանջայի դատարանում օրերս վկա ներկայացված Էլմար Գուրբանովն էլ պնդել էր, թե միայն իր մարմինը 8 փամփուշտ է ստացել Ավանեսյանից։ Գնդացիրից էլ է կրակել ոստիկանների ուղղությամբ, ասել է վկան։ Եվ եթե Մարդու Եվրոպական դատարանում նախաձեռնված գործընթացի շրջանակներում անհրաժեշտ է ցույց տալ խոցելիությունը անձի, այսինքն ոչ միայն այն հանգամանքը, որ նա կալանավորված է, ազատությունից զրկված է, եւ գտնվում է Ադրբեջանի հսկողության ներքո, այլ նաև խոցելի է հաշվի առնելով հոգեկան առողջության վիճակը, դրա համար էլ է շատ կարևոր համապատասխան փաստաթղթերի առկայությունը։ Հայ գերիների դատավարություններին հետևող միջազգային իրավունքի մասնագետ, իրավունքների պաշտպանություն առանց սահմանների կազմակերպության իրավապաշտպան Աննա Մելիքյանն այս հարցում կարևորում է Հայաստանի կառավարության դերը։ Կառավարությունը պետք է իր նախաձեռնությամբ ես օրինակ կհորդորեի, որպես երրորդ անձ անպայման ներգրավվի այս վարույթում եւ համապատասխան որ այն փաստաթղթերը, որոնք եթե իհարկե գտնվում են Հայաստանի իշխանությունների տիրապետության ներքո ու այս դեպքում ստացվում է բացառիկ տիրապետության տակ են, այդ դեպքում տրամադրի դատարանին, որպեսզի լավագույնս ապահովեն անձի իրավունքները կոնվենցիայով երաշխավորված։ Ասում է, բժշկական գաղտնիքի հարցը եւս կլուծվի, եթե պետությունն ինքը Եվրոպական դատարանում որպես երրորդ կողմ ներգրավվի ու ներկայացնի այդ տեղեկությունը։ Միջազգային դատարաններում Հայաստանը ներկայացնող միջազգային իրավական հարցերով ներկայացուցիչ գրասենյակը սակայն Ավանեսյանի հարցով չի զբաղվում։ Այս գրասենյակից էլ խնդրեցին գրավոր հարցում ուղարկել։ Ընդհանրակարգը պահանջում է, որպեսզի լիազորագիր լինի անձի անունց, եթե անձը ողջ է, Սա այն դեպքներ, ու եթե շատ հստակ ունի ընդհանրակարգեր, որոնցով որ չափանիշներ է մշակել, որ դեպքերում ընդունելի է համարում առանց լիազորագրի կանգնած ներկայացնելը, ու դա հենց հաշվի առնելով բացառիկ դեպքերը, անձի խոցելի վիճակը եւ նրա իրավունքների այլ կերպ պաշտպանելու բացակայությունը։ Մելիքյանի խոսքով նման նախադեպ եղել է, երբ գերեվարվածներից մեկի դեպքում եւս լիազորագիր չի եղել ու Հայաստանի կառավարությունը ներգրավվել է այս գործում։ Միևնույն ժամանակ, եթե միջազգային հեղինակավոր դատարանն առանց գերու լիազորագրի ստանձնել է նրա իրավունքների պաշտպանության համար իրեն դիմաց փաստաբանների դիմումի քննությունը, այն համարելով հրատապ գործ, ինչու Հայաստանի կառավարությունը նույն հրատապությունը չի դրսևորում, ինչու է առողջապահության նախարարությունը նեղ մեկնաբանում այս դեպքը, հարցնում է իրավապաշտպանը։ Ես ավելի շատ սա մեկնաբանում եմ ընդհանուր Հայաստանի կառավարության դիրքորոշման լույսի ներքո, որը բխում է նաև խաղաղության պայմանագրի շրջանակներում ստանձնած պարտավորությունների, այսինքն մենք միտում ենք նկատել, որ ըստ էության Հայաստանի կառավարությունը պատրաստ է դադարեցնել որևէ գործընթաց, որը Ադրբեջանի դեմ կլինի, ուստի նաև պասիվություն է ցուցաբերում այս դեպքում, որը անթույլատրելի է։ Ըստ միջազգային իրավունքի մասնագետի, ստացվում է Եվրոպայի խորհրդի տարածքում խախտվում է Կարեն Ավանեսյանի իրավունքը, իսկ այդ խորհրդի անդամ Հայաստանը, որ կարող է օգնել նրա իրավունքների պաշտպանության հարցում, չի շտապում քայլեր ձեռնարկել։ Փաստաբանները տեղեկություն ունեն, որ Ավանեսյանն այս միջադեպից առաջ ցանկացել է Հայաստան տեղափոխվել, բայց լսող չի եղել։ Բաքուն Ավանեսյանի վերաբերյալ տեսանյութ է տարածել ու դա որակել ահաբեկչության նախապատրաստություն, բայց այդտեղ Կարենը ոչ թե քայլում է դեպի այնտեղ, որտեղ Ալիևն է, այլ հակառակ ուղղությամբ։ Այդ տեսանյութում որևէ զենք գնդացիր չի երևում։ Մի տղամարդ է Ստեփանակերտի կենտրոնում գտնվող Ալիևի գտնվելու վայրից հեռու, քաղաքի արվարձանում ու սապարկով քայլում։ Հայերի դատավարություններն Ադրբեջանում ընթանում են առանց անկախ դիտորդների ու լրատվամիջոցների։ Հայաստանյան եւ միջազգային հանրությունը տեղեկություններ է ստանում միայն խիստ վերահսկվող պետական լրատվամիջոցներից ու նրանց հրապարակումները հնարավոր չէ ստուգել։ Նույն կերպ նաեւ հնարավոր չէ պարզել Կարեն Ավանեսյանի հետ տեղի ունեցածի իրական մանրամասները։ Ռուսաստանը եւ Հայաստանը երկխոսություն են վարում Ադրբեջանով Հայաստան պարարտանյութերի մատակարարման շուրջ։ Ռասիա 24 հեռուստաընկերությանը տված հարցազրույցում հայտարարել է Ռուսաստանի փոխվարչապետը։ Բացի այդ, ըստ Ալեքսեյ Օվերչուկի, քննարկվում է նաեւ հակառակ ուղղությամբ Հայաստանից Ադրբեջանի տարածքով Ռուսաստան բեռնափոխադրումների հարցը։ Այս շաբաթվա սկզբին Մոսկվայում կայացավ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի եւ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի հանդիպումը։ Մեկ շաբաթ առաջ էլ Երևանում անցկացվել էր երկու երկրների միջկառավարական հանձնաժողովի նիստը փոխվարչապետների գլխավորությամբ։
Պետեկամուտների կոմիտեից հաստատում են Ադրբեջանից բենզին ներկրած երկրորդ ընկերությունը Shisha World-ն է։ Այդ ընկերության 100% բաժնետերը ըստ էլեկտրոնային ռեգիստրի Սամվել Մկրտչյանն է։ Լրատվամիջոցները գրում են, որ 24-ամյա Մկրտչյանը գործարար Սամվել Ալեքսանյանի կնոջ եղբորորդին է։ Համաձայն ընտրողների ռեգիստրի Մկրտչյանը հաշվառված է Հյուսիսային պողոտայում գտնվող բնակարանում, որտեղ գրանցում ունի նաև Ալեքսանյանի որդիներից Գրիգոր Ալեքսանյանը։ Ազատությանը ոչ Սամվել Մկրտչյանից, ոչ Սամվել Ալեքսանյանից դեռ չի հաջողվել մեկնաբանություն ստանալ։ Ավելի վաղ Սամվել Ալեքսանյանի ընտանիքին պատկանող Բաղրամյան ընկերությունը Ադրբեջանի տարածքով ցորեն էր մատակարարել։ Ադրբեջանից բենզին գնաց մյուս ընկերությունը Megatrade-ն է, որը իշխանական պատգամավոր Խաչատուր Սուքիասյանի ընտանիքին պատկանող Սիլ Կապիտալի կազմում է։ Կառավարությունն այլևս մայրաթոռին անհատույց սեփականությամբ հողեր չի տա, առաջարկվում է հողային օրենսգրքում փոփոխություններ կատարել եւ այսուհետ համայնքային հողերը մայրաթոռին եկեղեցիների շինարարության համար տրամադրել ոչ թե անհատույց սեփականության իրավունքով, այլ միայն անհատույց օգտագործման իրավունքով։ Այս նախագիծը ներառված է կառավարության վաղվա նիստի օրակարգում։ Նախագծի հիմնավորումներում չի նշվում, թե ինչու է այս փոփոխությունն իրականացվում։ Կառավարության կողմից բերված կարգավորումները չեն կարող վերաբերել մինչ այս պահը մայրաթոռին հանձնված հողերին։ Գործադիրն այս քայլին գնում է վարչապետ Փաշինյանի կաթողիկոսին գահընկեց անելու ամիսներ շարունակվող արշավի ֆոնին։ Եթերում Ազատության լրատվական կենտրոնն է, մեր լուրերին կարող եք հետևել նաև Ազատության տելեգրամյան ալիքում, իսկ այս ծրագրի երկրորդ մասում առաջարկում ենք։ Աշխատավարձը 5 անգամ գերազանցող 3 միլիոնին մոտ պարգևավճար պատգամավորներին, ինչպես է գոյացել այդ գումարը։ Հակակոռուպցիոն կոմիտեն ավարտել է Էջմիածնի քաղաքապետի քրեական գործի նախաքննությունն ու այն ուղարկել դատարան, մեղադրյալ են նաև նրա ամուսինն ու ամուսնու ծնողները։ Զելենսկին ներկայացրել է, թե ինչ է առաջարկվում խաղաղության ամերիկյան 20 կետանոց ծրագրով։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահն այսօր հայտնել է, որ ազգային ժողովի հաջորդ ընտրությունները կկայանան հունիսի 7-ին, թեև ինչպես շեշտել է Վահագն Հովակիմյանը, դա հաստատվում է նախագահի հրամանագրով։ Հովակիմյանը, որ նախորդ գումարման ազգային ժողովում իշխանական խմբակցության պատգամավոր էր, տարեկան ամփոփիչ ասուլիսում վստահեցրել է, որ իր քաղաքական չեզոքությունը չի խախտելու։ Դե իսկ մի քանի ամսից աշխատանքն ավարտող 8-րդ գումարման խորհրդարանի պատգամավորները տոնական շրջանում աննախադեպ մեծ գումար են ստացել մոտ 3 միլիոն դրամ։ Թոշակներն ու նվազագույն աշխատավարձներն այս տարի էլ չբարձրացան, մնացին նույնը, բայց խորհրդարանում շռայլ խրախուսումներ են ստանում։ Գումար նստեց, 2 անգամ են նստել, ճիշտն ասած, մի քիչ տարօրինակ թվեր են, դրա համար չգիտեմ ինչ տրամաբանությամբ են այդ թվերը, բայց գումարային դեկտեմբեր ամսին երկուսը իրար հետ շուրջ 3 միլիոն դրամի մասին է խոսքը։ Ընդդիմադիր Հայաստան խմբակցությունից Քրիստինե Վարդանյանը 2021-ից է ազգային ժողովի պատգամավոր։ Ամեն տարի ասում է, այսպես կոչված 13-րդ աշխատավարձ ստանում են, բայց աշխատավարձը 5 անգամ գերազանցող 3 միլիոնին մոտ գումար պնդում էր չի եղել։ Երբ այդքան մեծ գումար են տեսել հաշվեհամարներին, իրենց խմբակցությունից եղել են պատգամավորներ, որ ազգային ժողովի քարտուղարությունից փորձել են ճշտել։ Ինչ փող է դա։ Ասել են բյուջեի խնայողություններն են վերաբաշխվել ու ուղղել պատգամավորներին։ Մեր մատանքան պատգամավոր է եղել, որ զանգել է բանկ, ասել է տարօրինակ գումարա փոխանցումը կսպասի բան չանեք, էլի ինչ որ միջոցներ ձեռք չառնեք, մի հատ հասկանամ ինչ գումար է։ Թոշակառուների թոշակ ամսական 11,000 դրամով 11,000 դրամով կամ 10,400 դրամով ավելացնենք, ինչ անելու թոշակառուն։ Փաշինյանի իշխանությունը այս տարի էլ թոշակները չավելացրեց, չբարձրացրեց նվազագույն աշխատավարձը, աղքատության գործազրկության մակարդակը խոստացածի չափ չնվազեցրեց, բայց Ալեն Սիմոնյանը մի քանի ամսից լիազորությունները ավարտող խորհրդարանին որոշեց այս տարի 2 անգամ պարգևատրել։ Գումարը հատկացվել է թե պատգամավորներին, թե խորհրդարանի պետական ծառայողներին եւ աշխատողներին։ Մի դեպքում Ամանորի եւ Սուրբ Ծննդյան տոների առիթով խրախուսման մյուս կարգադրության հիմքում պարգևատրումների նպատակով բյուջետային վերաբաշխման մասին կառավարության որոշումն է։ Ըստ տարեվերջի այդ որոշման ազգային ժողովին պարգևատրումներ խրախուսումների համար ավելի քան 545 միլիոն դրամ է հատկացվել։ Ազգային ժողովի կայքից տեղեկանում ենք
2024-ի դեկտեմբերին падգամավորները մեկ անգամ են ստացել պարգևատրում։ 8-րդ գումարման ազգային ժողովի պատմության մեջ ըստ հրապարակված փաստաթղթերի մեկ էլ 2023-ն է падգամավորների համար եղել այդքան առատ։ Մյուս տարիներին ամանորից առաջ պարգևատրում մեկ անգամ են ստացել։ Թե ազգային ժողովում բաժանված պարգևատրումների վրա ինչքան գումար է ծախսվել, խորհրդարանից հրաժարվում են հրապարակել։ Չնայած օրինակ 2022-ին անկախության տոնի առիթով տրված պարգևավճարների գումարը բացահայտել էին։ Ընդդիմադիր падգամավորի հրապարակած այսօրվա թիվը մոտ 3 միլիոն դրամ է, եթե բազմապատկում ենք падգամավորների թվով 107-ով, ստացվում է, որ տարեվերջին մոտ 300 միլիոն դրամ կամ $800,000 միայն օրենսդիրներն են ստացել։ Ազգային ժողովի նախագահի կարգադրության մեջ բացակայում են հավելվածները։ Ազատությունը խորհրդարանի խոսնակին հարցմամբ խնդրել էր տրամադրել հավելվածները, որոնց ծանոթանալով պարզ կդառնար նաև պարգևատրումներին ուղղված ողջ գումարն ինչքան է կազմել, ինչ դրույքաչափով են հաշվարկել։ Աշխատավարձի չափով դրանից ավելի թե պակաս, քանի որ падգամավորներից բացի աշխատակիցները եւս դրամական կրկնակի խրախուսումներ են ստացել։ Իսկ խորհրդարանի աշխատակազմը տարբեր հրապարակումների համաձայն մի քանի 100 հոգուց է բաղկացած։ Խորհրդարանի նախագահի մամուլի խոսնակ Մովսես Հարությունյանը հրաժարվել է տրամադրել տեղեկությունը, դա հիմնավորելով աշխատակիցների անձնական տվյալների պաշտպանությամբ։ Ազգային ժողովի իշխանական падգամավորներից էինք ուզում ճշտել, արդյոք հետաքրքրվել են 3 միլիոնը ինչպես է գոյացել ու ինչու այս տարի կրկնակի խրախուսանք ստացան։ Մեկ տասնյակից ավելի падգամավորներ կամ զանգերն անարձագանք թողեցին կամ չցանկացան այս թեմայով տալ մեկնաբանություն։ Նախկին լրագրող Էմմա Պալյանը նաև խորհուրդ տվեց հիմք ընդունել աշխատակազմի հայտարարությունը։ Իսկ աշխատակազմը, ինչպես արդեն նշեցի, լույս չի սփռում, ինչպես են գոյացել падգամավորների ստացած մոտ 3 միլիոնները։ Հանրությունը իրավունք ունի իմանալու, թե իր հարկերից գոյացած միջոցները որքանով արդարացի են ծախսվում, որքանով իսկապես նպատակային են ծախսվում։ Մյուս կողմից ազգային ժողովը, որպես օրենսդիրմանում, պարտավոր է լինել բաց եւ հաշվետու հարկատուների առջեւ, եւ այն հանգամանքը, որ իրենք ընդհանրապես մերժել են որևէ տեղեկատվություն տալ այս պարգևատրման գործընթացի վերաբերյալ, թե ընդհանուր թվի մասին, թե տրամադրված յուրաքանչյուր պարգևավճարի մասին, իմ կարծիքով խախտում է օրենքը։ Ազգային ժողովի հիմնավորումը, թե աշխատողների անձնական տվյալներն է պաշտպանում, համոզիչ չէ ինֆորմացիայի ազատության եւ անձնական տվյալների պաշտպանության մասնագետ Շուշան Դոյդոյանի համար։ 2019-ի համանման մի իրավիճակ է հիշում քաղաքապետարանում բաժանված պարգևավճարների դեպքով։ Միայն Արդարադատության նախարարության անձնական տվյալների պաշտպանության գործակալության միջամտությունից հետո են կարողացել ստանալ իրենց պահանջած տեղեկությունները, այն էլ մասնակի։ Քաղաքապետին ենք դիմել մի քանի տարի առաջ քաղաքապետի կարգադրությունները ստանալու խնդրանքով, որոնց հիման վրա պարգևատրում էին ստացել նաև քաղաքապետարանի աշխատակիցները։ Եվ քաղաքապետարանը նույն հիմնավորմամբ մեզ մերժել էր, եւ մենք սկսեցինք վիճարկման գործընթաց դիմելով անձնական տվյալների պաշտպանության գործակալությանը։ Եվ գործակալությունը տվեց շատ հիմնավոր համակողմանի որոշում, հաստատելով այն, որ քաղաքապետի կողմից պարգևատրված աշխատակիցների ցանկը եւ յուրաքանչյուրին տրված պարգևատրման չափը հրապարակելը չի հակասում անձնական տվյալների պաշտպանության մասին օրենքին։ Խորհրդարանի ընդդիմադիր երկու խմբակցություններից պնդում են, թե իրենց պարգևավճարները ուղղելու են բարեգործությանը։ 2026 թվականին Ժողովուրդ օրաթերթը ազգային ժողովում հավատարմագրված լրագրող չի ունենա։ Խորհրդարանում աշխատող երկու լրագրողն էլ զրկվել են հավատարմագրերից իշխող խմբակցության ղեկավարին հարց տալու համար ըստ հիմնավորման չթույլատրված վայրում եւ նրա կամքին հակառակ։ Անցած տարի ի դեպ Ժողովուրդ օրաթերթի լրագրողին նման կերպ հավատարմագրումից զրկելու որոշումը դատարանը չեղարկել է։ Պարոն Կոնջորյան, ձեր բնակարանի շուրջ կեղծիքի հրապարակումները մեծ աղմուկ են բացասել։ Այդ հարցը անմիջապես լսելուց հետո նա վրդովմունքով միանգամից արձագանքեց ու շտապեց ճաշարան։ Մենք հարցրել ենք, ինչ սկսեց ագրեսիվ։ Իշխող խմբակցության ղեկավարին հարց տալու համար Ժողովուրդ օրաթերթի լրագրողներ Քնար Մանուկյանն ու Սոնա Գրիգորյանը զրկվել են ազգային ժողովի աշխատանքը լուսաբանելու հավատարմագրից։ Միանգամից Կոնջորյանն ասեց, որ դուք իրավունք չունեք։ Ինձ հարց տալու ես չեմ պատրաստվում ձեր հարցերին պատասխանել ու արագ իրեն գնացին ճաշարան։ Խմբակցության քարտուղար Արթուր Հովհաննիսյանը մինչև պաշտոնական գրությունն է սպառնացել։ Հեռանալու եք, շեշտում են լրագրողները, սա ըստ նրանց հաշվեհարդար է։ Առաջին սպառնալիքը, որ հեռացվելու եք, դա Արթուր Հովհաննիսյանի կողմից է հնչել։ Եվ Արթուր Հովհաննիսյանի կոկորդին
այս լրատվամիջոցը տևական ժամանակ է մնացած եղել, որովհետև մենք ենք բացահայտել իր թմրանյութի օգտագործման այդ դեպքը։ Ազգային ժողովը, որ 1 տարով նրան զրկել է հավատարմագրից, հիմնավորել է, թե դեկտեմբերի 16-ին Քնար Մանուկյանն ու Սոնա Գրիգորյանը ԿՊԱ-կան падգամավորին հարց են տվել չթույլատրված տեղում ու նրա կամքին հակառակ։ Եվ երբ որ պարոն Կոնջարյանը մեզ տեսավ այդ աստիճանի այդ հատվածում կանգնած էինք, անմիջապես ասեց՝ դուք չթույլատրված տեղում եք։ Ես ասացի ոչ, պետական պահպանության ծառայության աշխատակիցներից ես հարցրել եմ։ Քնար Մանուկյանը Կոնջորյանին մոտեցել է աշխատասենյակից ճաշարան գնալու ու ճաշարանից վերադառնալու պահին։ ԿՊԱ-կանը իր բողոքում սա 2 առանձին դեպք է հիշատակել, որ լրագրողը միանգամից զրկվի հավատարմագրից։ Ու 2 նախազգուշացումների հիման վրա ափալ-թափալ հարգելի Դավիթ Առաքելյանը որոշել է, որ մենք պետք է զրկվենք հավատարմագրումից։ Իհարկե, ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի գիտությամբ։ Նույն օրը Հայկ Կոնջորյանին փորձել է հարց տալ նաև 14 տարի ազգային ժողովը լուսաբանած Սոնա Գրիգորյանը, որպեսի թերթի երկրորդ լրագրողին էլ 1 տարով արգել են ԱԺՄ-նել, հիշել է, որ դեկտեմբերի 3-ին էլ է իրեն մոտեցել չթույլատրված հատվածում, եւ այս հիմքով Սոնա Գրիգորյանին էլ են զրկել հավատարմագրից։ 2026-ին ժողովուրդը խորհրդարանում աշխատող լրագրող չի ունենա։ Երբեք այսքան անազատ չի եղել մեր տեղաշարժը խորհրդարանում։ Ամեն բան անում են, որ լրագրողները վախենան Կոնջորյանին մոտենալուց, Արթուր Հովհաննիսյանին մոտենալուց, Ալեն Սիմոնյանի տրամադրությունը հասկանալ, արդյոք մենք կարող ենք իրեն մոտենալ, թե չէ, որտեղ մարդ ես, իրենք անտրամադիր մարդիկ կարող են լինել ու մոտենալուց իրենք հարցակվեն մեր վրա։ Եթե իրենց թվում է, որ մասնագիտական գործունեությունը սահմանափակելով, մեզ մուտքերն արգելելով պարոն Կոնջարյանին չենք տեսնելու, այն կլանը, որ իր հետ գործել է Ալեն Սիմոնյան, Դավիթ Առաքելյան, իրենց չենք տեսնելու եւ իրենց գործունեության մասով անցանկալի հարցեր չեն տալու, չարաչար սխալվում են։ Ազգային ժողովում լրագրողների ազատեղաշարժը սահմանափակվեց լրագրող Փաշինյանի իշխանության գալուց հետո։ Պատգամավորների աշխատասենյակներ տանող միջանցքները նիստերի օրերին հսկում են անվտանգության աշխատակիցները։ Լրագրողներն ասում են, կարգ չեն խախտել, անվտանգության աշխատակիցների թույլտվությամբ են Կոնջորյանի աշխատասենյակի մատույցներ հասել։ Բայց աշխատակիցները մեր ներկայությամբ եկել են սահմանված վայրը, մի հատ էլ ենք այդտեղ հարցրել, որ ներողություն, սա մեր համար սահմանված վայրն է, սա մեր համար սահմանված վայրն է։ Այդ հատվածում կանգնելու գուցե, բայց միջանցքում հարցազրույցի թույլտվություն ՊՊՑ-ն չի տվել։ Ազատությանը փոխանցեց ԱԺ աշխատակազմի ղեկավարը։ Ըստ Դավիթ Առաքելյանի, դա պատգամավորի լիազորությունն է։ ՊՊՑ աշխատակիցները չեն ասել, որ միջանցքում կարող եք հարցազրույց վերցնել։ Եթե պատգամավորը համաձայնում է միջանցքում հարցազրույցի, խնդիր չկա։ Պատգամավորը չի համաձայնել եւ իրավունք չունեն։ Լրագրողներին հավատարմագրից զրկելը խոսքի ազատության, անհաճո լրատվամիջոցների աշխատանքը սահմանափակելու ու խոչընդոտելու շարքից է, ասում է իրավապաշտպան Զարուհի Հովհաննիսյանը։ Որպեսզի բազմակարծություն որպես այդպեսին լրատվամիջոցներում չլինի, շատ չլինի ամեն դեպքում եւ հիմնական դոմինանտը մնա իշխանահաճո տեսակետի դիրաժավորում։ Քնար Մանուկյանին անցած տարի էլ փորձել են հավատարմագրից զրկել իշխող խմբակցության քարտուղարի Արթուր Հովհաննիսյանի բողոքով։ Լրագրողը դիմել է դատարան ու հաղթել։ Այս անգամ էլ ԱԺ-ի որոշումը կբողոքարկեն։ Վաղար շաբաթի նախկին ղեկավար Դիանա Գասպարյանի եւ նրա ընտանիքի անդամներին վերաբերող քրեական վարույթի նախաքննությունն ավարտվել է, հայտնում է Հակակոռուպցիոն կոմիտեն։ Կոմիտեն նշում է, որ Դիանա Գասպարյանը ծառայողական լիազորություններն օգտագործել է ի վնաս պետական շահերի, կատարել է առանձնապես խոշոր չափերի փողերի լվացում ընտանիքի անդամների մասնակցությամբ։ Մասնավորապես մի քանի անգամ էժան ձևական աճուրդով կամ ուղիղ վաճառքով ամուսնու հորն է վաճառել համայնքի հողերը, ապա փոխել է դրանց նշանակությունն ու կառուցապատման իրավունք տվել։ Այսօր մեր ծննդավայրը հոգևոր կենտրոն Էջմիածինը։ Հակակոռուպցիոն կոմիտեն ավարտել է վաղարշաբաթի նախկին ԿՊԱ-կան քաղաքապետ Դիանա Գասպարյանի եւ ընտանիքի անդամների վերաբերյալ նախաքննությունը եւ քրեական գործը մեղադրական եզրակացությամբ ուղարկվել է հսկող դատախազին, դատարան ուղարկելու նպատակով։ Ավելի անվտանգ եւ ավելի ջերմ համայնք եւ քաղաք ստեղծելու։ Ըստ իրավապահների պարզվել է, որ վաղարշաբաթ համայնքի նախկին ղեկավար Դիանա Գասպարյանը ամուսնու Սկեսրայրի Սկեսուրի օգնությամբ չարաշահել է իշխանական եւ ծառայողական լիազորությունները, վնաս հասցնելով պետության եւ համայնքի շահերին, ինչպես նաեւ ըստ Հակակոռուպցիոն կոմիտեի նրա եւ իր մերձավորների գործողություններում արձանագրվել է առանձնապես խոշոր չափերի փողերի լվացում։ Նրանցից ոչ մեկը նախաքննության ընթացքում չի կալանավորվել։ Ոչ Դիանա Գասպարյանը, ոչ նրա ամուսինը եւ ոչ էլ Սկեսրայրը այսօր չպատասխանեցին ազատության զանգերին։ Չհաջողվեց պարզել նրանց դիրքորոշումը մեղադրանքի առնչությամբ։ Կարճ տևեց զրույցը Սկեսրոջ Ռուզաննա Ասատրյանի հետ։
Ալո, բարև ձեզ, ես Տիկին Ասատրյանի հետ եմ խոսում։ Ձեզ Ազատություն ռադիոկայից են անհանգստացնում։ Իմ անունը Անուշ է Մկրտչյան։ 37-ամյա Դիանա Գասպարյանը պաշտոնը լքելու մասին հայտնեց մայիսին, պատճառաբանելով, թե 7 տարվա պաշտոնավարումից հետո որոշել է ժամանակն այսուհետ նվիրել ընտանիքին։ Իրավապահների այսօր հրապարակած հաղորդագրությունը լուշագրավ փաստեր է ջրի երես հանում։ Հակակոռուպցիոն կոմիտեից տեղեկանում ենք, որ Գասպարյանը նպատակ է ունեցել Էջմիածին քաղաքի Տերյան փողոցում գտնվող համայնքին պատկանող հողամասը դարձնել ընտանիքին պատկանող։ Այդ նպատակով կազմակերպվել է ձևական աճուրդ, որտեղ համայնքապետի ամուսնու հոր հանձնարարությամբ եւ ֆինանսավորմամբ նրա հետ փոխկապակցված անձը մասնակցել է աճուրդին եւ 2022 թվականին ճանաչվել հաղթող որպես միակ մասնակից։ Արդյունքում շուրջ 189 միլիոն դրամ շուկայական արժեք ունեցող հողամասը օտարվել է ավելի քան 3.5 անգամ ցածր գնով, մոտ 52 միլիոն դրամով։ Փաստացի այդ գույքը հայտնվել է համայնքի ղեկավարի եւ նրա ընտանիքի անդամների վերահսկողության տակ։ Դրանից հետո նույն սխեմայով նախկին քաղաքապետի Սկեսրայրը դիմել է համայնքապետարան, խնդրելով իրեն արդեն պատկանող հողամասին կից համայնքային նշանակության հողամասը եւս վաճառել ընդլայնման նպատակով։ Քաղաքապետ Հարսը, խախտելով օրենքի եւ կառավարության որոշումների պահանջները, այդ հողամասը վաճառել է ոչ թե աճուրդով եւ ավականու որոշմամբ, այլ ուղղակի եղանակով։ Շատ է խոսվում Էջմիածինը սիրելու մասին։ Կարծում եմ չեն սիրում բառերով, կարծում եմ պետք է սիրել գործով։ Ավելին, մոտ 54 միլիոն դրամ շուկայական արժեք ունեցող գույքը օտարել է շուրջ 5.5 միլիոն դրամով, այսինքն գրեթե 10 անգամ ավելի էժան։ Գույքը մի քանի անգամ ձևական արքուվաճառքի պայմանագրերով վաճառվել է համայնքապետի ընտանիքի հետ փոխկապակցված այլ անձանց։ Իսկ 2 տարի առաջ էլ այդ գույքը 63.5 միլիոն դրամով վաճառվել է համայնքապետի ամուսնու մորը Ռուզաննա Ասատրյանին, որն էլ այն ներդրել է իր կողմից հիմնադրված ընկերությունում։ Հետագայում արդեն համայնքապետ Գասպարյանի որոշմամբ այդ հողամասի մի մասի գործառնական նշանակությունը փոխվել է, հասարակականից դարձնելով բնակելի կառուցապատման տարածք։ Այնուհետև գույքը բաժանվել է տարբեր հասցեների եւ տրամադրվել բնակելի տների կառուցման թույլտվություններ։ Սիրելի համակարգացիներ, Այս գործողությունների համար Վաղաշապատ համայնքի նախկին ղեկավարին մեղադրանք է առաջադրվել իշխանական լիազորությունները չարաշահելու եւ առանձնապես խոշոր չափերի փողերի լվացման հոդվածներով։ Գասպարյանին օժանդակելու եւ փողերի լվացման համար մեղադրանք են առաջադրվել նաեւ ամուսնուն եւ ծնողներին։ Նախկին համայնքապետի ամուսնուն մեղադրանք է առաջադրվել նաեւ առանձնապես խոշոր չափերի գույքը հայտարարագրերում չներկայացնելու համար։ Դիանա Գասպարյանին առաջադրված հոդվածներով մինչև 12 տարվա ազատազրկում է նախատեսված։ Դիանա Գասպարյանը մամուլի ուշադրության կենտրոնում հայտնվել էր նաև 2021 թվականի արտահերթ ընտրություններից առաջ։ Համացանցում հայտնվել էր Գասպարյանի եւ Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանի զրույցից մի հատված, որտեղ Վաղարշապատի հեռացող քաղաքապետը առաջարկում էր վարչապետ Փաշինյանին փոխարինել այլ ՔՊԱ-կանով։ Արդյոք Գասպարյանը շարունակում է իշխող կուսակցության անդամ մնալ։ ՔՊ-ի փոխնախագահ Վահագն Ալեքսանյանը այսօր Ազատության այս հարցին հստակ պատասխան չտվեց։ Ասաց պետք է ճշտի, բայց իր տեղեկություններով Գասպարյանը դեռ կուսակցության անդամ է։ Աստված պահապան մեր երկրին եւ մեր ժողովրդին։ Հակակոռուպցիոն կոմիտեում պետական եկամուտների կոմիտեի նախկին նախագահ Վարդան Հարությունյանի վերաբերյալ քննվող քրեական վարույթի շրջանակներում ձերբակալվել է ՊԵԿ նախկին փոխնախագահ Վախթանգ Միրումյանը։ Հակակոռուպցիոն կոմիտեից Ազատությանը հայտնել են, որ նախկին պաշտոնյան ձերբակալվել է պաշտոնեական լիազորությունները չարաշահելու մեղադրանքով։ Վախթանգ Միրումյանը ՊԵԿ փոխնախագահի պաշտոնը զբաղեցրել է 2016 թվականի մարտից մինչև 2018 թվականի մայիս։ Օգոստոսին Հակակոռուպցիոն կոմիտեն Ազատությանը հայտնել էր, որ ՊԵԿ նախկին նախագահ Վարդան Հարությունյանին ձերբակալել են ձեռնարկատիրական գործունեության ապօրինի մասնակցելու, հակամրցակցային գործունեության եւ փողերի լվացման մեղադրանքներով։ Այսօր հայտնի է դարձել, թե ինչ առաջարկներ են հիմա Ուկրաինայի հարցով բանակցությունների սեղանին Մայամիի հանդիպումից հետո։ Դրանցում այլևս չկա Ուկրաինայի համար պարտավորություն հրաժարվել ՆԱՏՕ-ի անդամակցությունից, բայց Ռուսաստանը նախկինի պես պահանջում է, որ ուկրաինական զորքը դուրս գա Դոնեցկից։ Մինչ այդ ռուսական զինուժը շարունակում է ինտենսիվ հարձակումները Ուկրաինայի վրա։
Ուկրաինայի նախագահն այսօր ներկայացրել է, թե Մայամիի բանակցություններից հետո ինչ է առաջարկվում խաղաղության ամերիկյան 20 կետանոց ծրագրով։ Վլադիմիր Զելենսկին ասել է, որ ամենադժվարը տարածքների հարցն է, որոնց շուրջ ԱՄՆ-ն եւ Ուկրաինան համաձայնության չեն եկել։ Նաեւ նշել է, որ պատրաստ է այս եւ մյուս զգայուն հարցերը քննարկել առաջնորդների մակարդակով։ Ամերիկյան կողմի հետ համաձայնության չհասանք Դոնեցկի մարզի եւ Զապորոժիայի ատոմակայանի շուրջ, սակայն դրույթների մեծ մասի շուրջ մեր դիրքորոշումները շատ ավելի մոտեցրինք։ Սկզբունքորեն այս համաձայնագրի մյուս բոլոր հարցերի շուրջ կոնսենսուսի հասել ենք։ Համաձայնագրի նոր տարբերակով նախ վերահաստատվում է Ուկրաինայի ինքնիշխանությունը, ինչը ենթադրում է չհարձակման մասին համաձայնագրի կնքում Ռուսաստանի եւ Ուկրաինայի միջև։ Ուկրաինան պնդում է, որ իրական հրադադար հաստատվի շփման գծի ողջ երկայնքով։ Ռուսաստանն էլ պահանջում է, որ ուկրաինական զորքը դուրս գա Դոնեցկից, որտեղ որպես փոխսիջում Միացյալ Նահանգներն առաջարկում է ազատ տնտեսական գոտի ստեղծել։ Ըստ Զելենսկիի այս հարցը կարող է որոշվել միայն հանրաքվեով, որը կազմակերպելու համար 60 օր է անհրաժեշտ իրական հրադադարի պայմաններում։ Խաղաղության համաձայնագիրը եւս կարող է հաստատվել հանրաքվեով կամ վավերացվել խորհրդարանի կողմից, ասել է նա։ Ռուսաստանն իր հերթին պետք է ամբողջ զորքը դուրս բերի Դնեպրոպետրովսկի, Սումիի, Խարկովի եւ Նիկոլաևի մարզերից։ Բացի դրանից ուկրաինական զորքի թիվը պետք է նվազի մինչև 800,000, ներկայիս մոտ 900,000-ի փոխարեն։ ԱՄՆ-ն, ՆԱՏՕ-ն եւ Եվրոպական միությունն անվտանգության ամուր երաշխիքներ կտրամադրեն Ուկրաինային ՆԱՏՕ-ի 5-րդ հոդվածի օրինակով։ Ռուսաստանը պետք է օրենքով պարտավորվի կրկին չհարձակվել Ուկրաինայի եւ Եվրոպայի վրա։ Զապորոժիայի ատոմակայանը, որն այժմ ռուսական վերահսկողության տակ է, պետք է համատեղ կառավարեն Ուկրաինան, Ռուսաստանն ու Միացյալ Նահանգները, սակայն Կիևը դեմ է Ռուսաստանի մասնակցությանը։ Ուկրաինան չի ձգտի միջուկային զենք ունենալ, սակայն չի պարտավորվում հրաժարվել ՆԱՏՕ-ի անդամակցությունից, ինչպես նշվում էր նախորդ տարբերակում։ Մեր կարծիքով դա ՆԱՏՕ-ի անդամների ընտրությունն է, ընդունել Ուկրաինային թե ոչ։ Մեր ընտրությունն արդեն կատարված է, ասել է Զելենսկին։ Խաղաղության համաձայնագրի ստորագրումից հետո Ուկրաինան պետք է հնարավորինս շուտ նախագահական ընտրություններ անցկացնի։ Համաձայնագրի կատարմանը կհետևի Դոնալդ Թրամփի նախագահությամբ գործող խաղաղության խորհուրդը, որում ներկայացված կլինեն նաև Եվրոպան եւ ՆԱՏՕ-ն։ Ուկրաինան Եվրոպական միությանը կմիանա համաձայնագրում նշված ժամկետում եւ կարճաժամկետ արտոնյալ մուտք կունենա եվրոպական շուկային։ Իրականացվեն տնտեսական զարգացմանը նպաստող միջոցառումներ, կստեղծվի ֆոնդ, որը մինչև $800 միլիարդ կներգրավի երկրի վերականգնման համար։ Առաջարկվում է նաեւ ազատ առևտրի համաձայնագիր Ուկրաինայի եւ Միացյալ Նահանգների միջև։ Խախտումների դեպքում պատժամիջոցներ կկիրառվեն, լիարժեք հրադադարն ուժի մեջ կմտնի անմիջապես, երբ բոլոր կողմերը համաձայնեն այս փաստաթղթին։ Կրեմլի խոսնակն ասել է, որ Ռուսաստանի հատուկ բանագնաց Կիրիլ Դմիտրիևը Մայամիում իր հանդիպումների արդյունքների արդեն մանրամասն զեկուցել է նախագահ Պուտինին։ Ըստ Դմիտրի Պեսկովի, Մոսկվան իր դիրքորոշման մասին կհայտարարի հնարավորինս շուտ։ Այժմ մենք մտադիր ենք մեր ապագա դիրքորոշումը ձևակերպել պետության ղեկավարի կողմից ստացված տեղեկատվության հիման վրա եւ հնարավորինս շուտ շարունակել մեր շփումները ներկայումս գործող խողովակներով։ Չնայած խաղաղության շուրջ ամիսներով շարունակվող բանակցություններին, ռազմաճակատում իրավիճակը մնում է լարված։ Ուկրաինայի զինված ուժերի գլխավոր շտաբը հայտնել է, որ ուկրաինական զորքը դուրս է եկել Դոնեցկի մարզի Սևերսկ քաղաքից, որտեղ ռուսական զորքը փորձում է մոտենալ Սլավյանսկին շրջանի խոշոր քաղաքներից մեկին։ Սևերսկի գրավումը, ինչի մասին ռուսական կողմը հայտնել էր դեռ օրեր առաջ, նաև կարող է պայմաններ ստեղծել Կրամատորսկի ուղղությամբ ռուսական հետագա առաջխաղացման համար։ Ուկրաինայի զինված ուժերի գլխավոր շտաբը հայտարարել է, որ Սևերսկից դուրս են եկել զինվորների կյանքը խնայելու եւ զորքի մարտական պատրաստվածությունը բարձրացնելու համար։ Ռուսական զինուժը գիշերը նաև հարվածել է ուկրաինական բնակավայրերին եւ էներգետիկ ենթակառուցվածքներին։ Զապորոժիայում 13 բազմաբնակարան շենք է վնասվել կամ վիրավորներ։ Չեռնիգովում եւս բնակելի շենք է վնասվել, նաև հարվածել են Խարկովի Արվարձանում գտնվող ջերմաէլեկտրակայանի։ Ուկրաինական նավթոգազը հայտարարել է, որ ռուսական հարվածներից իր ենթակառուցվածքները լրջորեն վնասվել են։ Ուկրաինական զինուժն իր հերթին հարվածներ է հասցրել, այդ թվում Տուլայում գործող քիմիական գործարանի։ Ու մինչ կողմերը շարունակում են փոխադարձ հարվածները, Հռոմի Պապ Լևոն 14-րդը կոչ է արել Սուրբ Ծննդյան օրը հրադադար հաստատել ողջ աշխարհում, նշելով, թե ցավում է, որ Ռուսաստանը չի համաձայնել ծննդյան տոներին հրադադար հաստատելու առաջարկին։ Իսկապես ինձ մեծ տխրություն պատճառող բաներից մեկն այն է, որ ըստ երևույթին Ռուսաստանը մերժել է հրադադարի խնդրանքը։ Եվս մեկ անգամ ես այս խնդրանքն եմ հղում բարի կամքի տեր բոլոր մարդկանց, գոնե Փրկչի ծննդյան տոնը հարգել որպես խաղաղության օր։ Այսքանն էինք նախատեսել այսօրվա համար, նորություններին հետևեք ազատություն.am կայքեջում եւ սոցիալական մեդիայի մեր էջերում, իսկ լրատվական թողարկումները եթերում կլինեն վաղը ժամը 16-ից։ Հաջողություն։